քեզ։ Ես քո ցավը տանեմ, դու ինձ կճանաչես։ Այն ժամանակ, որ ես քո թեկնածուն էի, Արարատում ոչ մեկ ես չէր ճանաչում։ Իսկ Ասլան Ավետիսյանին որ դու տվեցիք ժպել, հետո Ասլան Ավետիսյանին տվեցիք քաղաքապետ, տղին տվեցիք վարչպետի օգնական, ես Գանջիլ Հովհանյանի կին եմ, որ Ասլանը սպանեցի մարտին, դու ելույթ ունեցար բեմի վրից ու ոչ մի բան չարեցիր։ Ես քեզ խնդրում եմ, մենք ունենք 10 հատ, 10 ընտրող ունեմ իմ տան մեջ։ Ես քեզ հարգում էի, սիրում էի, 10 ընտրողից ոչ մեկ չի ընտրի քեզի, որովհետև դու Ասլանին տեղ տվիր, Ասլանը սպանեցի մարտին։ Լսում ես, ցավը տանեմ, չէ՞ որ այն ժամանակ ես քո կողքին էի կայնած, որ Արարատում ոչ մեկ չկա։ Մի րոպե, ես ձեր հարցը բարձրացրել եմ, իրավապահները քննել են։ Ես չեմ կարող մտնել քրեական գործերի մեջ։ Ինքը ասում է, այո, ես եմ սպանել։ Ես ձեզ ցավակցում եմ, բայց չեմ կարող։ Ինքը ասում է, ես եմ սպանել, բայց հիմի կայն ասում է, թե ես քեզ դատի կտամ։ Ես ցավակցում եմ։ Լսի, կներես, 1 միլիոն 500 հազար էլ ինձանից փող պահանջում ես մարդը, որ ես ապացուցել եմ, որ ինձ, իսկ ես 1 միլիոն 500 հազար կտամ իրան։